Ապարանի քաղաքապետն է այնտեղ, որտեղ ենթակաները կարծում են, որ այցելելու պատճառ չունի, ոչ այնքան բանուկ փողոցներում ստուգում է արդյոք աղբահանությունը պատշաճ է իրականացվում, նորակառույց փողոցները խնամվում են, թե ոչ, ու անսպասելի հաղորդագրություններ քաղաքապետից հենց գործի գլխից ուղիղ ենթականերին։ Մի դեպքում աղբը հավաքված չէ, մի դեպքում աղբամանը ժամանակին չի դատարկվել, մեկ այլ դեպքում էլ ընդմիջումից հետո շինարարը տեղում չէ։ Խիստ նկատողություններ մեկը մյուսի ետևից, մեկ ժամ անց աղբը հավաքված տեսնեմ, գործը սկսված, հանձնարարում է քաղաքապետը։ Միայն պատշաճ աղբահանությունը չէ, որ քաղաքապետ Եղիազարյանի ուշադրության կենտրոնում է, շատ լավ լուր կա քաղաքի բնակիչների համար։ Հիմնովին նորոգվում է Աբովյան փողոցը ողջ երկայնքով։ Այս լուրին քաղաքը 3 տասնամյակ է սպասել։ Հիմա աշխատանքները սկսվել են, բացի բուն ասֆալտապատումը, փողոցը նաև ջրահեռացում, բարեկարգ մայթեր կունենա։ Սեսի ինքը ակուստիկա էլ ա խլում։ Հաջորդիվ կրկին չնախատեսված այց, այս անգամ երաժշտական դպրոց, որտեղ ավարտին են մոտենում հիմնանորոգման աշխատանքները, արդեն նաև բակն է բարեկարգ, իսկ ներսում նոր կահավորանք, մաքուր ու երաժշտական միջավայր։ Վերջին մի քանի շտկումներ ու քաղաքի երաժշտության օրրանը սեպտեմբերից ամբողջ ծավալով կծառայի սաներին։